Համագյուղացիները օգնեցին։ Ուր էր գնում այդ ծուր սասունցին։ Արևը մայր էր մտնում, և սարերի վրա ցուրտ էր։ Գոնե մեկնումեկը իր շորերը բերեր։ Լեռան բարձրադիր լանջով աղմկալի գալարվում էր մի կապտաջուր վտակ։ Մի բարակ առվակ, նրանից անջատվելով, խոխոջալով իջնում էր դեպի խոտնոցի ձորը։ Երևի, որևէ գյուղացի իր արտն է ջրում սարի տակ։ Եթե ջուրը կտրեմ, ջրի տերը սար կգա, և ես նրան կպատվիրեմ, որ շորերս բերի։ Ինքն իր մեջ խոսեց մորուք Կարոն և ձիուց իջնելով կտրեց առուն։ Շուտով երևաց մի ջղուտ տղամարդ, որ թիակը ուսին բարձրաձայն գոռալով գալիս էր ներքևից։ «Էդ ով կտրեց իմ առվի ջուր»։ Ճանաչեց. Ջրտուկվար Ֆադեն էր։ Սա նույնպես նոր բնակավայր էր ընտրել Ահակչի գյուղը և իր սովորության համաձայն գիշերով էր ջրտուկ հանում։ Խտանա կացից մինչև Գորիս և Գորիսից մինչև Արագած Ֆադեն եկել էր թիակը ուսին դրած։ Աշխարհում շատ բան էր փոխվել, բայց երեք բան անփոփոխ էր մնացել այդ սասունցու վրա՝ սև աբան, քշտած ոտքերը և իր թիակը։ Իր բանն ու գործը դարձյալ ջրի ու ջրտուկի հետ էր։ Դարձյալ քնում էր բացօթյա, իր հին կարպետը իբրև վերմակ և թաղիքը իբրև ներքնակ օգտագործելով։ Միայն խոր աշնանը, երբ ձյունը խփում էր վերմակին, նա անկողինը պլուլելով տուն էր մտնում։ «Էդ ո՞ր զոր բան կտրեց իմ առվի ջուր»։ Նորից բղավեց Ֆադեն և բարկությամբ տեղ հասցելով թքեց իր ափի մեջ, և բահը ամուր զարկեց մայր առվի կոկորդին։ «Ես կտրեցի, քեռի Ֆադե, մի հայհոյիր», ասաց մորուքը և եղելությունը պատմելով, խնդրեց, որ գնա գյուղ ու իր հագուստն ու զենքը բերի։ Ու ցնցվեց ծերունի ջրվորը, մորուքին այդ վիճակի մեջ տեսնելով։ «Մաուզերը որտե՞ղ է», հարցրեց Ֆադեն։ «Իշխխնձորցին տեղը գիտի», ասաց Կարոն։ Ֆադեն իրավաբան համագյուղացու ուսին գցելով, թիակը ձեռքին շտապեց գյուղ։ Զենքը պահված էր թոնրի ակի մեջ։ Առավ զենքն ու հագուստը և ետ եկավ։ Կարոն վերցրեց կապոցն ու ձին քշեց։ Ճանապարհին հիշեց, վերադարձավ, աբան տվեց ջրտուկվար Ֆադեին։ «Աբան քոնն է», ասաց ու ձին քշեց։ Ջրվորը ետ դարձավ իր առվի հետ։ Կարոն մենակ մնաց սարի վրա։ Քշեց հայդուկը իր ձին ու կանգ առավ մի ժայռի տակ։ Կապոցը բաց արավ, որ շորերը հագնի։ Զենքն ու շապիկը կար, բայց շալվարը չկար։ «Հեյ վա՜խ», ասաց Կարոն, դեռ գիշերը չեկած, կինս շփոթվել է մտածմունքից։ Վերնաշապիկը հագավ ու կիսամերկ թռավ ձիու մեջքին։ Տեսավ վերի սարից երկու ուշացած ճամփորդ են իջնում, մի տղամարդ և կին։ Տղամարդը Մոսե Իմոն էր, հռչակավոր սասունցին, իսկ կինը Վիկտորյան էր, Լոնդոնում ծնված աղջիկը։ Թշնամին սասունը գրավելով հափշտակել էր նաև Մոսե Իմոյի առասպելական օրորոցը։ Իմոն նախ զինվոր էր դարձել գնդապետ Սիլիկովի և Սամարսյանի գնդերում, կատարելով բազմաթիվ մարտական առաջադրանքներ, ապա իր կնոջ և երեխայի հետ, Անդրանիկի զորամասին կրնկակոխ հետևելով, հասել էր մինչև Գորիս և սովետական կարգերի հաղթանակից հետո հաստատվել Թալինի շրջանի Ահակչի գյուղում։ Ու թեպետ շատ տարիներ էին անցել այդ դեպքերի վրայով, բայց Մոսե Իմոն չէր մոռացել իր պատմական ուղևորությունը դեպի Ինգլիզաց երկիր և այն օրորոցը, որ նվեր էր ստացել Ինգլիզի թագավորից։ Ահակչի գյուղում ծնված մանուկները անգամ լսել էին այդ օրորոցի մասին, և երբ Իմոն անցնում էր գյուղամիջով, մատնացույց էին անում, ասելով. «Օրորոց քեռին եկավ,
Մոսեիմուն սակայն նշանավոր էր նրանով, որ տեսել էր Անդոկի ժայթքող աղբյուրի հրեղեն ձիերին։ Թալինի գյուղերում պատմում էին, թե ինչպես Մոսեիմոն ձեռքը դիպսրել է այդ աղբյուրից ելած հրեղեն ձիուն, ապա նույն ձեռքը դիպսրել է Շապինանդի ձիուն, և դրանից Շապինանդի ձին դարձել է հրեղեն։ Նա այլևս այն հողեղեն մտրուկը չէր, որ նվիրել էր ծերունի Ասորին 7 գդալի դաշտում, այլ անմահական մի նժույգ մանրիկ կչխակներով, պատրաստ ճախրելու դեպի երկինք։ Ու այսպես սովետական Հայաստանի գյուղերում առասպելական էին դարձել ոչ միայն Ասորի ցեղապետի ձին և Անդոկի պայթող աղբյուրը, այլև Շապինանդը և ինքը, Մոսեիմոն։ Ահակչի գյուղում հրեղեն ձիեր չկային, և Մոսեիմոն իր մոգությունը փորձում էր օձերի աչքերի մեջ նայելով, նրանց հմայելով։ Նա գյուղի մանուկներին սովորեցնում էր, թե ինչպես պետք է օձերին կախարդել նրանց կոկորդից բռնելով։ Ազդեցիկ էր Մոսեիմոն մանավանդ իր գյուղի մեջ։ Այդ լեռնային գյուղի վերաբնակները, ով որտեղից եկել էր, այնտեղից բերած տարազն էր հագնում։ Մոսեիմոյի հագուստը տարբերվում էր բոլորից։ Առաջվա պես նա ծածկում էր սասունցու տոհմիկ գդակը, սև փուշին շուրջը բոլորած։ Մեջքին կրում էր շալեյ հյուսված թանձր գոտի, ծխամորճն ու քիսեն ծալքի մեջ, մազե երկարաբա և բրդյալ լմած վերնավարտիք, նաև մի հավելյալ վերնավարտիք, որ չմրսի։ Խոշոր քթով, պալթա բեղերով և ծանր բուռը ամուր սեղմած կեռգլուխ գավազանին։ Այդ էր Մոսեիմոն։ Այդ ձեռնափայտով և այդ տեսք ու տարազով էլ նա ներկայացել էր Անգլիայի թագավորին։ Իհարկե, ներս մտնելիս նրա ձեռնափայտը քաղաքավարությամբ վերցրել և կախել էին թագավորական հանդերձարանում, մինչև իր դուրս գալը։ Մոսեիմոն միշտ այդ տոհմիկ տարազի մեջ էր, մանավանդ տոնական օրերին, կամ երբ հյուր էր գնում։ Իսկ այդ օրը նա իր աղջկա հետ առավոտ վաղ հյուր էր գնացել Արագածի քրդական օբաները և այժմ վերադառնում էր գյուղ։ Երկուստ էլ հանկարծ նկատեցին, որ իրենց մոտով մի տղամարդ է անցնում շապկանց։ Սաստիկ զարմացան հայր ու աղջիկ գրեթե մերկ անդամ տեսնելով այդ տարօրինակ ձիավորին։ «Քավույ, մորուքն է», բացականչեց Վիկտորիան, աչքերը ամոթից փակելով և գլուխը շուռ տալով, որ չտեսնի։ «Մորուքն է», հաստատեց Մոսեիմոն։ Կարոն սկզբում բոլորովին չճանաչեց իր համագյուղացիներին, նույնիսկ կասկածեց, թե իրեն հետապնդում են, և ձիու գլուխը թեքեց, որ ձորը մտնի, աջ ձեռքում ատրճանակը պատրաստ պահած։ Սակայն շուտով համոզվեց, որ Սարից իջնողները իր համագյուղացիներն են, և ձին կանգնեցրեց։ «Չեմ կարող մոտենալ, որովհետև շոր չունեմ վրաս», ասաց մորուքը։ Մոսեիմոն վազեց նրա մոտ։ Կարոն պատմեց եղելությունը։ «Երանի ես Անդոկի տակ մեռած լինեի և քեզ չտեսնեի էս վիճակի մեջ, մորուք», պոռթկաց Մոսեիմոն։ Սասունցին նրան տվեց իր վերնավարտիքներից մեկը և իր նոր տրեխները, ասելով, որ ինքը գյուղ է գնում և մինչև տուն հասնելը ոտնաման կճարի։ Սակայն կար մի ավելի զարմանալի բան. ձին ոչ թամբ ուներ և ոչ կանոնավոր սանձ։ Գիտեին, որ մորուքը հմուտ ձիավոր է, բայց որքան կկարողանար նա իր ձին առանց թամբի և սանձի վազեցնել այդ քարքարոտ վտանգավոր լեռների մեջ, որ արդեն մտնել էին։ Վիկտորիան նոր խուզված ոչխարի բուրդ էր բերում Սարից։ Մոսեիմոն աղջկա բեռը ցած առավ, վրայի պարանը քանդեց, ոլորեց և մի բավական հարմար սանձ պատրաստելով հանձնեց Կարոյին։ Կարոն առանց ձիուց իջնելու նրանց հետ հաց կերավ։ «Իմ հունձը կիսատ մնաց, Մոսե, օհանին կասես, գնա վերջացնի, գերանդին տանն եմ թողել,
հիշեցրեց փախստական Սասունցին։ Դե, ես գնացի, մենք իրար չենք տեսել, պատվիրեց մորուքը և համագյուղացիներից բաժանվելով ձիու գլուխը ուղղեց դեպի Արագածի ամայի բարձունքները։ Խելագար Անդրեասը Մորուք Կարոն մի ամբողջ ամիս սարերում ապրեց։ Եղավ Ամբերդի ավերակներում, գիշերեց Կաքավաձորի և Դիանի քարայրներում, ցորենի բարգոցների տակ թաքնվեց։ Մի օր էլ մի գերանդի գտավ սարում և ուսին դրած ձին քշեց դեպի Գեղամա լեռները։ Ուզում էր ճշտել, թե որ ճանապարհով հեշտ կլիներ դեպի Մեղրի և Ջուլֆա գնալ։ Ապարանի վրայով իջավ Եղվարդ և արձականի կիրճով բարձրացավ Թեղենիսի լանջերը։ Բարձր սարերով էր գնում, որ իրեն չնկատեն։ Մաքրավանք գյուղի թիկունքին թամբաձև մի սար կա, կանգնեց այդ սարի վրա և հայացքը հառեց Գեղամա լեռներին։ Դեռ բավական ճանապարհ ուներ անցնելու։ Ցած իջիր ձիուց, Անդրանիկ-փաշա, լսվեց մի հրամայական կանչ իր ետևում, և մի տղամարդ, ոչխարենու մաշված գդակով, տակից ականջները կարմիր թաշկինակով կապած, մանգաղը ձեռքին ցցվեց նրա դեմ։ Հեծյալը ժպտաց. Ո՞վ է Անդրանիկ-փաշան։ Ես եմ Անդրանիկ-փաշան, դու այդպես մենակ ուր կերթաս։ Աղմաղանի սարերը հնձի կերթամ, պատասխանեց Կարոն։ Անդրանիկ-փաշան բոլոր սարերը հնձել է, ցած իջիր փաշի ձիուց։ Դու երևի նրա ձիապանն ես եղել։ Նրա ձիու անունը ինչ էր։ Հրեղեն։ Քո գերանդին ինձ տուր, կամ ցած իջիր փաշի ձիուց։ Գերանդին։ Ինչու։ Տանեմ, Սերոբ փաշին տամ, իսկ դու գնա ոզնի բռնիր Նեմրութասար։ Նեմրութասարը շատ է հեռու, իմ ճամփեն Աղմաղանն է։ Հեռու չէ։ Անդրանիկ-փաշան 10 օր ժամանակ է տվել Օսմանցու զորքին։ Դու մորուք Կարոն չես։ Մորուքն եմ, ինչ կա։ Անդրեաս փաշին չես ճանաչում։ Մորուք Կարոն վայր թռավ ձիուց։ Առաջին իսկ հայացքից զգաց, որ իր առաջ կանգնած է մի խելագար։ Անդրեաս, ասաց ու գրկեց խելագար հայդուկին։ Տուր գերանդին, որ վաղը հնձի երթանք։ Դու տուն ունես, Անդրեաս։ Անդրանիկ-փաշեն իմ տուն նստած Սերոբ փաշի հետ զրույց կենե։ Ուղիղ 10 օր ժամանակ է տվել, իսկ Օսմանցին ասել է. ես 10 օրվա մեջ իմ վեշերը ինչպես կապեմ։ Երեկ ես փաշին ասացի, 2 օր էլ ավելացրու, թող վեշերը կապեն։ Փաշեն ինչ ասաց։ Չէ, ասաց փաշեն, իմ ժամկետը 10 օր է։ Կայծակ Անդրեասը, կռվի բռնվելով Իբրահիմ խանի հետ, մասնակցել էր Սարդարապատի ճակատամարտին և իր պահանջով ձիու թամբին կապված ուղևորվել էր դեպի Լոռի։ Ձին վիրավոր Անդրեասին Սարդարապատի դաշտից հասցրել էր մինչև Թեղենիսի լանջերը, և այդ օրվանից կայծակ Անդրեասը մնացել էր Ծաղկաձորում, չկարողանալով հասնել Անդրանիկի զորքին։ Ուժեղ ապրումներից, որ ուշացել է, խախտելով հայդուկ կամավորի սրբազան ուխտը, Անդրեասը ցնորվել էր, և ամենքը նրան խելագար Անդրեաս էին ասում։ Այդ խելագարությունը արտահայտվում էր խիստ անհավասարակշիռ ձևերով. մեղմ ժպիտից մինչև հանկարծական քրքիջ, խելացի խոսքից թռիչք դեպի անհարակից անկապ խոսքեր, շշուկից մինչև գոռոց և հայհոյախառն բացականչություններ, և այդ բոլորը զուգորդված իր վաղուց ապրած վայրերին ու սիրելի անուններին, անցյալի դեպքերին ու տպավորություններին։ Կերպարանքը դարձյալ սարսափազդու էր, բայց ոչ առաջապես ահեղ։
Անծանոթ ուղևորները երբեմն նրան շփոթում էին թաթերին բարձրացած արջի հետ։ Ջուր խմելիս դարձյալ երեսը մինչև ականջները խորասուզում էր աղբյուրի մեջ, երկայն ցից բեղերը ծփացնելով ջրի երեսին, ապա արևի տակ բեղերը ցամաքեցնելով և բարակ ոլորելով տաքանում էր մի ժայռի նստած։ Կայծակ Անդրեասը ամառները մանգաղով հնձում էր Թեղենեսի լանջերը, իսկ ազատ ժամերին Ծաղկաձորի դարիվեր փողոցները չափչփելով սրտագեղեցիկ երգեր էր ասում իր քաջ զորավարի մասին։ Բավական էր որևէ անցորդի բերանից լսեր «ուշացա» բառը։ Ես ինչ մեղավոր եմ, որ ուշացա, ինձ կապեցին ձիու թամբին ու ասացին. գնա հասիր Անդրանիկ Փաշի զորքին, գոռում էր նա, և 3 անգամ ուշացա, ուշացա, ուշացա բացականչելով, բռունցքով հարվածում էր քունքերին ու քայլամոլոր շարունակում ճամփան։ Սովորաբար շրջում էր ոչխարենու հնամաշ գդակով, տակից կարմիր թաշկինակը ականջներին կապած և ոստոտ գավազանը դրած ուսին։ Վայ նրան, ով իր ներկայությանը հանդգներ որևէ կծուխոսք ասել Անդրանիկի մասին։ Ասողի բաժինը մի անողոք նայվածք էր կամ գավազանի հարված, իսկ իր բաժինը դառնագին հեծկլտուկ կեչառիս խորտկարանի մի անկյունում օղու գավաթի առաջ նստած։ Դառնանում ու հայհոյում էր, մինչև ուշ գիշեր իր երկտուլացը, զայրությունն ու թախիծը իրար խառնած։ Ու գնում էր խելագար Անդրեասը, ինքն իր հետ կամ անցորդների հետ բարձրաձայն վիճելով, և իբրև օրվա կարևորագույն նորություն հավաստելով ու հաստատելով, թե Օսմանցին արդեն սկսել է իր վեշերը կապել։ Ծաղկաձորում խորհրդավոր կերպով պատմում էին, որ կայծակ Անդրեասը իր գդակի տակ պահում է Կովկասի փոխարքայի հրամանը Բաղեշը գրավելու մասին։ Այդ այն հեռագիրն էր, որ Անդրանիկը բարկացած շպրտել էր Ռահվե Դուրանի ձյուների վրա իբրև բողոք թագավորի դեմ։ Այդպիսի մի թուղթ իսկապես Անդրեասը գաղտնի պահում էր իր գդակի մեջ, և առաջին տեստողը եղել էր Ծաղկաձորի շրջանային գործադիր կոմիտեի նախագահը, որին վերջինս դիմել էր իրեն ծերության թոշակ նշանակելու հարցով։ Սերոբ-փաշեն ի՞նչ ասաց, իր խոսքը շարունակեց Մորուք Կարոն։ Սերոբ-փաշեն ասաց. Անդրեաս, մի գերանդի գտիր, վաղը հնձի կերթանք։ Ո՞ր սարը։ Տանձախբյուրի։ Ձեր գյուղում կոլխոզ կա, Անդրեաս։ Կա, Անդրանիկ Փաշեն կոլխոզի նախագահ է, իսկ Սերոբ-փաշեն գործկոմի։ Գնա Բիթլիսու սար, մի քիչ խոտ քաղիր նրանց ձիերի համար։ Ռահվե Դուրան գնա, Ռահվե Դուրան։ Ճվիկե տոտանի, քո տունը քանդեցիր, իմն էլ դրիր վրան։ Իմ ճամփեն աղմաղան է, Անդրեաս, ես իմ ճամփից շատ ուշացա։ Ուշացա, գոռաց Անդրեասը քունքերին խփելով։ Ես ինչ անեմ, որ ուշացա, ինձ կապեցին ձիու մեջքին ու ձին ինձ բերեց Եղվարդ, Եղվարդից բերեց Կեչառիս ու չկարողացա հասնել լոռի։ Տուր Անդրանիկ Փաշի ձին, որ գնամ հասնեմ նրա զորքին։ Տուն գնա, Անդրեաս, գնա հանգստացիր, ասաց Մորուք Կարոն։ Ինձ հանգիստ չկա, մինչև չհասնեմ Փաշի զորքին, ասաց, նորից խփեց քունքին և մանգաղն ու մի կապ խոտ թևի տակ շարժվեց առաջ։ Գնում էր ու երգում. Բիթլիս քաղաք, շատ լեռնային, նամակ չկար Անդրանիկին։ Անդրեաս, բղավեց Կարոն խելագարի ետևից, բայց նա արդեն հեռացել էր և հանք-հանք ծիծաղելով գնում էր դեպի Ծաղկաձոր։ Հանկարծ ետ դարձավ. Մորուք, տղաներին շատ բարև կանես և մանավանդ Սեյդո Պողոսին, որ նստած էր ծծմակաքթին։ Մի աղջիկ նրան տեսնելով ճչալով նետվեց դեպի իրենց բակը։
Մայրիկ, խելար Անդրեասը։ Մայրը դուրս եկավ։ Բարև, Անդրեաս քեռի։ Բարին արևդ, տիրուն։ Անդրեաս քեռի, Անդրանիկ զորավարը, ինչու Հայաստանը թողեց գնաց ու քեզ այսօրին գցեց։ Վշտից գնաց, տիրուն, վշտից։ Անդրանիկ զորավարը երբ տեսավ, որ խաբված է դրսից ու ներսից, բարկացած հեծավ իր ասլան ձին, քշեց անցավ Գեկեչկորու տերության սահմանը ու Սև ծովին հասնելով ասաց. Եվրոպա, Դորես, եկա։ Հիմա որտեղ է։ Կոլխոզի գրասենյակ։ Քավույ, կանաչ մեռոն, այս մարդը իսկական խելառ է։ Ինչ է, Անդրեաս։ Մի քանի գաթա թխիր, վաղը բջնի պիտի երթամ։ Բջնի ինչ գործ ունես։ Մի որբևայրի կին կա, կուզեմ բերեմ իմ տուն։ Հարսանիքը դու անես, գաթեն ես թխեմ։ Երևանում աղջիկներ ունես, թող նրանք թխեն։ Ինչ տեսակ կին է։ Քեզ պես սիրուն, կարմրաթուշ կին է։ Կուրծքը, ասես Ռահվե դուրան լինի հունիս ամսին, մեջքը խլաթակամուրջ։ Խացնեմ թշերդ, տիրուն։ Քաղցի, դու ներս գնա տեսնեմ ես խելառն ինչ է խոսում, ասաց ծաղկաձորցի կինը, դուռը աղջկա վրա կիսածած կանելով։ Ում թշերը խացնես։ Քո թշերը, տիրուն, քո կարմիր թշերը։ Անդրանիկի ձին, Ռահվե դուրանում մի օր իմ թևը պինդ խացեց։ 2 սանձ էի դրել բերանը, բայց խացեց։ Ճվիկե տոտանի, քո տունը քանդեցիր, իմն էլ դրիր վրան։ Կարոն ինքն էլ չիմացավ, թե ինչպես հասավ Գեղամալեռներին։ Ամբողջ ժամանակ խելագար Անդրեասն էր իր աչքի առաջ։ Մեղրին և Ջուլֆան շատ հեռու թվացին իրեն։ Աժդահակ սարի տակով ձին քշեց դեպի Մարտունու շրջանի վերին գետաշեն։ Մշո Աղջան գյուղացի հազարապետ Վահանն էր այնտեղ թաղված, սպանվել էր Ճղնի ձորում։ Ինքը և Չոլուն դիակը կապել էին ձիու վրա և տարել ամփոփել այդ գյուղի եկեղեցու բակում։ Աղջնա Վահանի մահից հետո կինը, Խաթունը, ամուսնացել էր նրա զինվորներից մեկի հետ։ 1930-ին նոր ամուսինը, Պետրոսը, 2 կով էր վաճառել և Թալինի Ցամաքաբերդ գյուղից գնացել էր Մարտունի, վերին գետաշեն, ու իր կնոջ նախկին ամուսնու Շիրմին հուշարձան կառուցել։ Մորուքը մտավ եկեղեցու բակը, գլխարկը հանեց տապանաքարի առաջ և լռությամբ հարգանք մատուցեց սասունցոց գնդի քաջարի զինվորի հիշատակին։ Հետևյալ օրը նրա ձին կանգնեց Արագածի վրա։ Միլպետի ծոցում մութ էր։ Մորուք Կարոն իջավ ձիուց, կանգնեց ձիու կողքին ու մտածեց. ուր գնալ, նորից ապավինել լեռներին։ Մի հավք անցավ իր վերևով, երկար նայեց ետևից։ Հավքը գնաց թառեց մի քերծի, ապա թևերը ծալեց ու սուզվեց ժայռի մեջ։ Նա էլ մտավ իր բույնը, մտածեց Կարոն, իսկ ես։ Հիշեց. Սարդարապատի դաշտում մի ծանոթ գյուղ կար, անունը Ջանֆիդա։ Նրանից այն կողմը, հին Արմավիրի մոտ մի ուրիշ գյուղ, մեծ Շարիար։ Այնտեղ նա Տալվորիքսի մի բարեկամ ուներ, գյուղում նախագահ էր։ Արի ես գիշերը Ռաշիդիս հյուրը լինեմ, ինքն իր մեջ խոսեց մորուք Կարոն։ Իր ձին քշեց Կարոն և գիշերով իջավ մեծ Շարիար։ Ռաշիդը մենակ նստած գինի էր խմում։ Ուրախացավ Արարատյան դաշտի գյուղացին իր շեմքին պատվական հյուրին տեսնելով։ Շեմքի վրա գրկախառնվեցին։ Նախ ձիուն գարի, հետո տիրոջը հաց, պատվիրեց Կարոն գերանդին պատից կախելով։
Ռաշիդը ձին տարավ գոմ, իսկ Կարոյին օդա։ Ձիու առաջ գարի դրեց, հյուրի առաջ հաց։ Հանեց իր ամենաընտիր կարասի գինին, որ երբեք բացած չկար։ Հող է աման ունեք, հարցրեց Կարոն։ Ռաշիդը հասկացավ, որ Կարոն վիշտ ունի։ Կինը մի խոր պնակ բերեց հյուրի համար։ Մի պնակ էլ ինձ համար բեր, ասաց Ռաշիդը, գինու փոքրիկ գավաթը մի կողմ հրելով։ Կինը մի պնակ էլ բերեց։ Հավ մորթեցին, թթու հանեցին ու նստեցին սեղան։ Պնակները զարկվում էին իրար ու դատարկվում։ Պատրաստվում էին քնելու, երբ լուսամուտի դեմ մի գլուխ երևաց։ Նախագահը տանն է, լսվեց դրսից։ Տանն է, ներս համեցեք, պատասխանեց Ռաշիդը և ճրագը ձեռքին մոտենալով բացեց դուռը։ Եկողը Էջմիածնի Գավառամասի Միլպետ Սուրմալեցի Վաչագանն էր, առույգ, գեր ու կարճլիկ, թխադեմ մի տղամարդ։ Նա հենց շեմքից նկատեց, որ շեկ բեղերով մի գյուղացի նախագահի տանը նստած կավե ամանով գինի է խմում։ Առաջին անգամ էր տեսնում մեկին, որ գինին պնակով է խմում։ Պետին դուր եկավ այդ գյուղացին, և որովհետև ինքն էլ ի պաշտոնե այդ գավառամասի գրեթե բոլոր կարաստերի գինին փորձել էր, ուստի շատ ուրախացավ, որ այդ գիշերը դարձյալ առիթ ուներ շփվելու խմիչքի հետ։ Էս ինչ հալի եք, ձեռքերը աշխուժորեն իրար տրորելով, հարցրեց Միլպետ Վաչագանը։ Նստած գինի ենք խմում, ընկեր պետ, պատասխանեց Ռաշիդը, նրան թախտի վրա տեղ առաջարկելով և ճրագը դնելով պատուհանի գոգը։ Գինին պնակներով։ Առաջին անգամն եմ տեսնում։ Մեր երկրում գինին պնակներով են խմում, ավելացրեց Կարոն։ Ձեր երկիրը ո՞րն է։ Արաբստան։ Մեծ շարիարի գինին հայտնի է մեր գավառամասում, և արժե այդ գինին պնակներով խմել, ասաց Միլպետը։ Ո՞ր կարասից եք հաշված։ Իմ մառանի ամենաընտիր կարասից, ընկեր պետ, քիչ առաջ բաց արի, ասաց տանտերը։ Մորուք Կարոն գինով լի ամանը դեմ արեց Էջմիածնի Միլպետին։ Միտես ինչ գինի է։ Ոչ, պնակով գինին շատ է։ Ես պաշտոնյա մարդ եմ և գործով եմ եկել գյուղ։ Հիմա գինու ժամն է, գործը հետո կանես, նկատեց Կարոն։ Դու երևի վաղուց գինի խմած չկաս, որ պնակով ես խմում։ Եվ քո պնակը կրկնակի խոշոր է նախագահի ամանից։ Պատահում է և այդպես, ընկեր պետ։ Կարասին ասացին, ինչից ես վախենում, ասաց փոքր ամաններից։ Երկուսն էին, դարձան երեք։ Կինը նոր հավեր մորթեց, և երեքով սեղան նստած խմեցին մինչև կեսգիշեր։ Միլպետն ու նախագահը գավաթներով էին խմում, իսկ Կարոն կավե ամանով։ Խմեցին ու զրույց արին։ Ամեն մեկը սեղանի առաջ մի հետաքրքիր բան պատմեց։ Հյուրն էլ պատմեց կորեկի և ցորենի վեճը։ Կորեկը 40 օրից է բերք տալիս, ասաց մորուքը, իսկ ցորենը ավելի ուշ։ Մի տարի Մշո դաշտում սով էր։ Գյուղացիք սկսեցին կորեկ ցանել, որ սովի առաջը փակեն։ Կորեկը փքվելով, ցորենին ասաց. Ցորեն ախպեր, ես ելել եմ բեմ։ Ինչ անեմ, տարին քո տարին է, ասաց ցորենը։ Կուզեմ երթամ Երուսաղեմ։ Ձենդ կտրիր, մի ես պլպլան աչքերով պարծենկոտին տես։ Կուզես աշխարը սով գցել, գոռաց ցորենը և բարկացած դմբեց կորեկի գլխին։ Սարից եկած հյուրը իր պատմություններով և քաղցր բնավորությամբ Սուրմալեցուն գերեց։ Միլպետ Վաչագանի կենացի վրա Կարոն նրա պատվին երգեց Սուրմալու երգը, որ սովորել էր վերջին թափառումների ընթացքին Արագածի վրա։
Չկա զանգակի ձայն, չկա հայ բարբառ, դառերես բնավեր, գայլերի անտառ, դպրոցներով հարուստ մարդասեր գավառ, օձն է նստել բախտիդ վրա, սուրմալու։ Վայ, էս ինչ լավ մարդ ես, լավաշի մեջ փաթաթես ուտես։ Միլպետը հուզմունքից գրկեց համբուրեց հյուրին և նրան իր տուն հրավիրեց Էջմիածին։ Այնքան դուր եկան մեկը մյուսին, որ գիշերը քնեցին իրար հետ, միևնույն թախտի վրա։ Առավոտ վաղ մորուք Կարոն արտացավ, հեծավ իր ձին, գերանդին առավ ու գնաց։ Դիանի և Կաքավաձորի անձավները վերևից աչք էին թարթում։ Մեզ մոտ արի։ Ամբերդի ավերակները հեռվից կանչում էին. արի, մենք քեզ տուն կտանք։ Միլպետը արտացավ, լվացվեց, հաց կերավ և նախագահին մի կողմ քաշելով ասաց. Ռաշիդ, ախր ես կարևոր գործով եմ եկել մեծ շարիար։ Ինչ գործ։ Տեղեկություն է ստացված, որ մորուք Կարոն գտնվում է ձեր գյուղում։ Գուցեև Ջանֆիդա գյուղումն է թաքնված կամ Արմավիրում։ Եկել եմ քեզ մոտ, որ օգնես ինձ գտնելու մորուքին։ Դրան էլ բռնեմ հանձնեմ ու հոգիս ազատեմ այդ ցավից։ Ուղիղ 2 օր է, տղաներով գյուղերն ընկած նրան ենք փնտրում։ Քո տունը շինվի, ընկերպետ, մորուք Կարոն էն էր, որ գիշերը քնուկ էր քո ծոց, խնդալով պատասխանեց Ռաշիդը։ Միլպետը զարմանքից սփռտնեց։ Ինչպես թե, այն գյուղացին, որ պնակով գինի էր խմում։ Հա, մորուք Կարոն նա էր։ Ուր գնաց։ Առավոտ շուտ արտացավ, հեծավ իր ձին ու գնաց։ Դու ճիշտ ես ասում, ուրեմն դա է եղել մորուք Կարոն։ Հենց նա է, որ կա։ Որ ցորենի ու պլպլան կորեկի պատմությունն արեց։ Այո։ Այն գյուղացին։ Հա, այն գյուղացին, որի հետ դու համբուրվեցիր և գիշերը միասին քնեցիք թախտի վրա, հանգիստ պատասխանեց Ռաշիդը։ Քնելը հիշում եմ, բայց համբուրվելը… Մի՞թե համբուրվեցի։ Այն էլ մի քանի անգամ։ Իմ կարասի գինին խմողը չի կարող չհամբուրվել։ Միլպետ Վաչագանը մոտեցավ սեղանին, վերցրեց այն պնակը, որով մորուքը գինի էր խմել, զարմացած նայեց մեջը, հոտոտեց ու դրեց տեղը։ Ուղղակի անհավատալի բան է։ Այն մարդը, որին դու փնտրում ես, մտնի քո ծոցը և քո ձեռքից փախչի։ Ախպեր, եթե մորուք Կարոն դա է, հալալ լինի նրան իր ծծած կաթն էլ, իր խմած գինին էլ։ Այսքան ապրել եմ աշխարհում, ես դեռ այդպիսի խոսքաշեն, անուշ մարդ տեսած չկամ, ասաց սուրմալեցին։ Բայց ինչ արած, մեզանից պահանջում են։ Ուզենք թե չուզենք, պիտի բռնենք ու հանձնենք։ Ես չբռնեմ, ուրիշը պիտի բռնի։ Օձն է նստել այդ մարդու բախտի վրա։ Երեկ Թալինից զանգահարեցին, թե նա կարող է մեր կողմերում լինել։ Տվեցին Ջանֆիդայի և ձեր գյուղի անունը։ Հայտնեցի, որ նա վաղուց փախստական է դարձել և ապրում է սարերում։ Մերթ այս ձորի կամ քարայրի մեջ է, մերթ այն քարափի գլխին։ Մերթ մի ավերակ բերդի դռան, մերթ ծանոթ բարեկամի գոմում։ Երբեմն էլ հավքերին թռցնում, մտնում է նրանց բույնը։ Մի քանի անգամ գիշերով եկել թաքնվել է իրենց բուխարիկի մեջ, և կինը բուխարիկի բերանը ծածկել է սալաքարով։ Իբրև թե այնքան երկար մորուք ունի, որ մի անգամ բուխարիկի բերանը ծածկելիս մորուքի կեսը մնացել է սալաքարի տակ։ Եթե մորուք Կարոն նա է, որ մենք երեկ տեսանք, ապա նա բոլորովին էլ մորուք չունի։ Չէ, ես նրա մեղքի տակ չեմ մտնի, Ռաշիդ, վճռաբար հայտարարեց Միլպետ Վաչագանը։ Այդ գյուղացին ինձ դուր եկավ, ու իմ խղճին դեմ է նրան բռնելը։ Հա,
մի բան հիշեցի։ Ձեռքին գերանդի կար։ Կար։ Հենց նա է, որ կա։ Մեզ հայտնեցին, շարունակեց Միլպետը, որ Աշտարակի և Թալինի լեռնային մի քանի գյուղերում հնձվորները նկատել են մի տարօրինակ երևույթ։ Ինչ որ մեկը գիշերով գալիս և իրենց կիսատ թողած գործը ավարտելով լուսադեմին հեռանում է։ Եթե խոտ հարք է, խոտը քաղված, եթե արտ է, լրիվ հնձված, երբեմն էլ խրձերը կապած և թողած դաշտում։ Ենթադրում եմ, որ դա մորուք Կարոն կարող է լինել։ Այդ ամբողջ ժամանակ միայն մի գերանդի է անհայտացել Սարից։ Դե եկ և այդպիսի մարդուն բռնիր։ Ինչ իրավունքով։ Վերջերս ինչ-որ բան է նկատվում մեզ մոտ, Ռաշիդ, որ իմ սրտովը չէ, և իմ կարծիքով հակառակ է ընկեր Լենինի պատգամներին։ Նրան ներում էր շնորհվել։ Կառավարությունը անգամ թույլ էր տվել, որ վերադառնա գյուղ և զբաղվի իր վարուցանքով, հաստատեց նախագահը։ Տեսնում ես, իսկ որոշ մարդիկ կարգադրել են նրան բռնել։ Որ մորուքին կբռնեն, դա անկասկած է, բայց թող մեր ձեռքով չլինի։ Նա գիշերով եկավ քեզ մոտ, այնպես չէ՞, հարցրեց Միլպետը։ Այո, մութով եկավ, մութով գնաց։ Ուրեմն որոշեցիք, դու կասես, որ քո տանը այդպիսի մարդ չի եղել։ Ռուսերեն դրան ասում են Սուխոյ ատկազ։ Կնոջդ էլ զգուշացրու, որ բերանը փակ պահի։ Ծանր օրեր են, Ռաշիդ, մի բուր ժողովուրդ ենք մնացել։ Պահենք մեր լավերին։ Լսեցի՞ր ինչ ասաց։ Կարասին հարց տվին, ինչից է վախենում, ասաց փոքրիկ ամաններից։ Այդ ասելով Միլպետ Վաչագանը նախագահի հետ ելավ գյուղամեջ։ Ձևականության համար հարցաքննեց մի քանի բնակիչների և մեկնեց շրջկենտրոն։ Բաց ճակատ ապրիր, իշխնձորցի։ Այդ օրը երկար թափառեց մորուք Կարոն։ Մեծ Շարյարը մտքից չէր գնում։ Շատ փորձություններ էին անցել իր գլխով, բայց այդպիսի արկածի հանդիպած չկար։ Իսկապես, ինչ անզգուշություն էր իր կողմից գնալ և պառկել իրեն որոնող Միլպետի ծոցում։ Ոչ, նա այլևս մեծ Շարյար չի գնա։ Արդեն պարզ էր, որ իրեն խստորեն հետապնդում են, և գավառամասի Միլպետը այդ նպատակով էր գյուղ եկել։ Հիշեց առաջին տարիներին ոսկեթասի ջրաղացի հետ կապված դեպքը, որի համար նա նույնիսկ ծեծեց կնոջը։ Ոչ, ոչ, նա այլևս այդքան անզգույշ չի լինի և այլևս չի իջնի դաշտի գյուղերը։ Լեռնային գյուղերում վտանգի պահին հնարավոր է որևէ կիրճի կամ սարի ետևում թաքնվել, ապավինել քարափներին ու ծեպերին, իսկ հարթավայրում ինչպես և ուր թաքնվել։ Նա գերանդին դրեց այն բլրի կողին, որտեղից վերցրել էր, և ձին քշեց դեպի իրենց սարերը։ Կասկածելի ուղևորներ երևացին։ Աջ թևի վրա մի հին գերեզմանոց կար։ Գլխահակ մոտեցավ շիրիմներից մեկին և սանձը բռնած տխուր նստեց մի տապանաքարի, իբրև թե սգում է վաղամեռի քարազատին։ Սպասեց այդտեղ, մինչև մութն ընկավ, հեծավ ձին ու նորից քշեց։ Արտենասարի տակ երևաց իրենց գյուղը։ Կիսամութի մեջ երևացին Մովսեի Մոյի, Տեր Քաջի Ադամի, իր եղբայր Օհանի, Գաբոյի, Փափազի, Պողոսի և մյուս սասունցիների տները։ Իր տանիքն էլ երևաց։ Լուստի տակ ցոլած բարակ սայլուղին, որով նա առաջին անգամ Լենինական գնաց, երբ նոր էր եկել Հայաստան, գնաց ներկայացավ Գավ գործկոմի երիտասարդ նախագահին։ Նախագահը հարցրեց. Ո՞վ ես, քեզ չեմ ճանաչում։ Էն մորուք Կարոն, որ ասում են, ես եմ։ Սասունցիների պորկի՞ց։
Այո։ Ինչու եկար։ Եկա, որովհետև ղարիբության մեջ էի։ Մուհամմեդն ասել է. ես ղարիբությունը կարգել էի, եթե վերադարձի քաղցրությունը չլիներ։ Մոռացիր Մուհամմեդին և Քրիստոսին ու վայելիր այդ քաղցրությունը։ Ես քո կնոջն էլ որոշել էի ուղարկել քեզ մոտ, բայց որ եկել ես, գնա գյուղ և հանգիստ զբաղվիր քո վարուցանքով։ Շնորհակալություն հայտնեց ու դուրս եկավ։ Հանգիստ։ Իսկ ինչու է ինքը այդպես անհանգիստ թափառում սարերի վրա և թաքթվելով իր ձիու փորատակին և անձավների մեջ, կռանում օտար շիրմաքարերին։ Ինչու է սպասում, որ մութն ավելի թանձրանա։ Մորուք Կարոն գիշերով հասավ իրենց գյուղի խոտնոցը։ Կանգնեց խոտնոցի մեծ քարի տակ։ Նորից կտրվեց առվի ջուրը, և նորից ծերունի Ֆադեն եկավ թիակը ուսին։ Ու պատվիրեց Կարոն. գնա իմ ախպեր Օհանին կանչիր։ Ու ծերունի Ֆադեն մութով քայլեց եկավ Օհանի դուռ։ Օհան, վեր կաց, գնա խոտնոց, մարդ է կանչում։ Ու գիշերով դեպի խոտնոցի ձորը գնաց Մուրո տան Օհանը, մենակ։ Մենակ էր ու մի աչքը կապած։ Եվ մորուքն ասաց. Օհան, ես ճամփորդ մարդ եմ, ընտանիքս քեզ ամանաթ։ Կյանքը սխտոր քարի պես բան է։ Չշվարես և չշփոթվես այդ քարի վրա։ Մի բան իմացիր, աշխարհում մեր գտածը քիչ եղավ, մեր կորուստը շատ։ Օհանը գնաց, մարդան եկավ։ Եկավ ու կանգնեց խոտնոցի մեծ քարի տակ, Օհանի կանգնած տեղը։ Իշխնձորցի, քար ու հողը մաշվեց իմ կրունկից, ասաց Կարոն։ Ես Սալոնիկից եկա, որ ազատ վարուցանքս անեմ, բայց չար մարդիկ ինձ հանգիստ չեն տալիս գյուղում։ Հոգնեցի բուխարիկների, գոմերի ու հավքերի բներում ապրելով, մաղարայից մաղարա անցնելով, իմ ձին էլ հոգնեց։ Որոշել եմ, կերթամ, որ ոչ ոքի մեղքի տակ չընկնեմ։ Դու էլ ինձնից հետո ոչ մեկի մեղքը գլուխդ չառնես։ Բաց ճակատ ապրիր, իշխնձորցի, ինչպես ապրել ես մինչև հիմա։ Կար ժամանակ, որ սաստա քար ու հողը կդղրդար քո պատճառով, ու ես քեզ մեջքիս կապած մեն-մենակ կկռվեի չար աշխարհի դեմ։ Քո սիրո համար ես մազրեցու աղջկան քո անունից խոստովան արի, որ այդ դղրդոցը հանգստանար։ Ասաց ու լռեց ու նորից ասաց. Մինչև հիմա լեն ճամփի վրա իրար կողք կողքի գնացինք, նեղ կածան հանդիպեց, գնացինք իրար ետևից, ես առջևից, դու ետևից, միշտ միասին ու իրարից անբաժան։ Հիմա պիտի բաժանվենք։ Քո այն գիշերվա տագնապը ճիշտ էր, իշխնձորցի։ Մեր սողնակը հավիտյան փակվեց։ Էս դուռը մեր բախտին թարս կապողը դժվար թե նորից բաց անի։ Աստված մեզ 3 աղջիկ զավակ տվեց, բայց տղա ժառանգ չունենք։ Օհանը 2 ունի։ Քեզ ամանաթ Օհանի մեծ տղեն, կբերես մեր տուն ու ձեռքը գիրք կտաս։ Ասաց ու գնաց։ Միայն Ահակչի գյուղը կանգնած մնաց, ու մնաց Արտենի սարը իր տեղում, լուսնյակը ճակատին։ Ես իմ Մասիսի ծխին կհավատամ։ Մաղդամ բարձրիկ գյուղ է Արագածի լանջին։ Ձին քշեց Կարոն և հասավ Մաղդա։ Այդտեղ էր ապրում Զնգլիկ Պետոն։ Կանգնեց գյուղից դուրս աղբյուրի մոտ ու կանչեց նրան։ Ու եկավ Պետոն։ Զնգլիկ Պետոն տարիքով փոքր էր մորուքից, բայց ավելի կշռադատ ու շրջահայաց։ Եղել էր Սասունցոց գնդի քաջ մարտիկներից մեկը։ Մորուքի հետ մասնակցել էր Թալինի բերդի գրավմանը և գնացել հասել մինչև Գորիս։ Ի վրեժ Փեթարա Մանուկի և Ախոյի սպանության նա 175 ձիավորով Մասիսի կողմից գրոհել էր կողմի վրա
և գրավել Հայաստանի աղահանքերը։ Իսկ այժմ թե Մասիսը և թե Կողբը գտնվում էին սահմանից այն կողմ։ Ճշտվել էր Շեյխ Զիլանի քուրդ առաջնորդների միացյալ զինյալ ապստամբությունը։ Շեյխ Զիլանը մեծաքանակ ապստամբների գլուխանցած շարժվում էր Վան քաղաքի վրա, և նրանք որոշեցին անցնել սահմանը։ Կգնան կմիանան քրդական ապստամբներին և կկռվեն բռնության դեմ։ Եթե չկարողանան իրենց ծննդավայրը ազատագրել, գոնե կռված կլինեն հարևան փոքր ժողովուրդների ազատության համար։ Բայց ո՞ր կողմով մոտենալ Արաքսին։ Կարոն բացատրեց, որ ինքը եղել է աղմաղանի կողմերում, և իր կարծիքով ամենահարմարը Կոշի քարափների տակով դեպի Սև ջուր իջնելն է։ Մաղդեցին համաձայն եղավ։ «Ես քեզ մոտ կգամ շաբաթ օրը, կեսգիշերից առաջ», ֊ ասաց Կարոն։ «Հասա թե չէ, ճանապարհ ենք ընկնելու»։ «Տանը պատրաստ կսպասեմ»։ «Ես տուն չեմ մտնի, հիմա էլ տուն չեմ գա», ֊ զգուշացրեց մորուքը։ «Իրար կհանդիպենք այս աղբյուրի մոտ»։ Զնգլիկ բետոն ուտելիք բերեց։ Կարոն ձիուց իջավ և ատրճանակը քաշելով պարպեց բացօթյա սեղանի առաջ։ Մի ձեռքով հաց էր ուտում, մյուսով ձիու սանձը և ատրճանակը պահում։ «Ատրճանակը տեղը դիր և հացդ կեր», ֊ նեղացավ զնգլիկ բետոն։ «Մենք եղբայրներ ենք»։ «Իմ եղբայրը իմ զենքն է», ֊ ասաց Կարոն և վերջին պատառը արագ ծամելով թռավ ձիու մեջքին։ Երեկոյան Պետոն կնոջը առանձին կանչելով պատվիրեց շտապ 2 զույգ գուլպա գործել։ Կինը ուզեց իմանալ, թե երկրորդ զույգը ում համար է։ «Քո գործը չէ, կգործես Սև թելից, շաբաթ օրը պատրաստ լինի», ֊ ապսպրեց զնգլիկ Պետոն։ 5 օր շարունակ արևիկը գուլպա գործեց։ Ցերեկները կանգնում էր գյուղից դուրս և սև բրդից թել էր մանում, իսկ գիշերները դրանից գուլպա էր գործում թախտին նստած։ Մորուքը եկավ ճիշտ ժամանակին, շաբաթ օրը կեսօրից առաջ։ Եկել էր ոտքով։ Ձին տարել էր Սար և թողել իր ծանոթ եզդիներից մեկի մոտ։ Պետոն նրան դիմավորեց պայմանավորված վայրում, աղբյուրի մոտ։ Պետոն հետը վերցրել էր մի կապոց ուտելիք և 2 ձեռք տաք գուլպա, մեկը իր համար, մյուսը մորուքի։ Կռացան խմեցին աղբյուրի ջրից և ձեռնափայտերը վերցնելով պատրաստվեցին մեկնել։ Լուսնի բացակայությունից օգտվելով լուսաստղը պայծառ շողշողում էր իրենց գլխավերևում։ Արևիկը ձեռները ծալած տխուր մոտեցավ նրանց, չհամարձակվելով առաջինը խոսել։ «Դե, կին, քեզ քաջի պես պահիր, ինչպես վայել է Ֆիդայի կնոջը», ֊ ասաց զնգլիկ Պետոն, ձեռնափայտը թևատակից գետնին իջեցնելով։ «Մեր գնալու մասին ոչ ոք չգիտի քեզանից բացի»։ «Գոնե ձեր պայմանն ասեք, որ իմանան ողջ եք, թե մեռած», ֊ հարցրեց արևիկը։ «Մեր պայմանը 3 օր է, էսօր շաբաթ է, վաղը կիրակի, մյուս օրը երկուշաբթի։ Էս 3 օրվա մեջ ամեն երեկո, երբ արևը մայր կմտնի, կգաս կկանգնես էս մեր կանգնած տեղը և կնայես դեպի Մեծ Մասիս։ Եթե Մասիսի ստորոտում, Ակոռի գյուղի մոտ կամ Սուրբ Հակոբա աղբյուրի տակ կրակ երևաց, ուրեմն իմացիր, որ մենք անփորձանք անցել ենք Արաքսը, թե չերևաց, կնշանակի բռնված ենք կամ էլ զարկված։ Մեր ազգ ու տոհմին ու հարևաններին մեր գնալու մասին կհայտնես միայն այն ժամանակ, երբ Մասիսի վրա ծուխ տեսնես»։ Արևիկը աղբյուրի մոտ կանգնած երկար նայեց նրանց ետևից, մինչև որ 2 հայդուկները անհետացան մոտակա քարափների թիկունքում։ Նա վերադարձավ տուն այն երջանիկ անհանգստությամբ, ասես թե իր ամուսինը հերթական ճակատամարտի էր գնում և շուտով կվերադառնա մորուք Կարոյի հետ, կամ թե կսպանվի մարտի դաշտում։ Հայդուկները գիշերով իջան դեպի Մեծամոր լիճը և մոտենալով Արաքս գետին,
զգուշությամբ շարժվեցին դեպի Մարգարայի կամուրջը։ Արարատյան դաշտավայրի այդ մասը ծանոթ էր իրենց։ 1918 թվականի մայիսին Իգդիրից իջնելով, նրանք Մարգարայի կամուրջով շարժվել էին դեպի Մեծամոր և Արաքսի Սարահարթը բարձրանալով գրոհել էին Թանինի բերդի վրա։ Իսկ ինչ էր Մարգարայի կամուրջը իր աշնանային կիսացամաք գետով այն հորդացած գետերի համեմատությամբ, որ նրանք բազմիցս կտրել անցել էին իրենց երիտասարդ տարիներին։ Մորուք Կարոն և Զնգլիկ Պետոն մի ամբողջ օր անցկացրին Արաքսի ձախափնյա եղեգնուտներում, մոտիկից զննելով գետի ծանծաղուտները։ Կարոն ասաց, որ այդ տեղերով տարիներ առաջ անցել են իրենք և ծանոթ են ամեն մի թփին։ Երկրորդ օրը նրանք կամուրջի կողքով մտան գետը և հաջողությամբ հասան մյուս ափը։ Նստեցին ափին և եղեգների հետևում թաքնվելով փոխեցին իրենց թրջված գուլպաները։ Արևիկի գործած գուլպաներից մի զույգը Մորուք Կարոն հագավ, մյուսը Զնգլիկ Պետոն, ապա հաց կերան և իրենց ձեռնափայտերը առնելով ճամփա ելան։ Ետևում Արաքսն էր, իսկ առջևում Մասիս սարը։ Երբ բավական հեռացել էին գետաբերանից, գլուխները հանեցին ու ետ դառնալով թափահարեցին դեպի Արագած։ Երկրորդ օրվա իրիկնադեմին արևիկը եկավ նշանակված վայրը և նայեց դեպի Մասիս։ Ուղիղ Մեծ Մասիսի ոտքերի մոտ նա մի բարակ ծուխ նկատեց, կարծես մշուշ լիներ, աչքերին չհավատաց։ Աղբյուրից հեռանալով կանգնեց մի քարաժայռի և աչքերը տրորելով նորից նայեց։ Գնալով այդ ծուխը մեծացավ և խարույկի քարերը լիզելով տարածվեց լեռան լանջն ի վեր։ Ծխի միջից կարմիր բոցեր երևացին։ Անցել են, ուրախացած մրմնջաց արևիկը, երեսը խաչակնքելով։ Ինքն էլ չնկատեց, թե ինչպես իր շուրջը մարդիկ հավաքվեցին։ Բոլորի աչքը մեծ սարի վրա էր։ Անցել են, այս անգամ բարձրաձայն գոչեց արևիկը, ցույց տալով Մեծ Մասիսի ստորոտում երևացող կարմիր ծուխը։ Այ, նստած են կրակի մոտ և իրենց գուլպաներն են չորացնում։ Տեսեք, մեկը կանգնեց և դեպի մեզ է նայում։ Ոգևորված շարունակեց արևիկը, առանց աչքը Մասիսներից հեռացնելու։ Ովքեր են, հարցրեց մի գյուղացի։ Մորուք Կարոն և Զնգլիկ Պետոն։ Ես չեմ տեսնում։ Ես էլ չեմ տեսնում, հնչեց մի երկրորդ ձայն։ Էստեղից էնտեղ մարդ չի տեսնվի, արևիկ, նկատեց մի հովիվ, աղբյուրին մոտենալով։ Իսկ ծուխը տեսնում եք։ Ծուխը տեսնում ենք, հաստատեցին բոլորը։ Բա, էն Կարոն չի կրակի մոտ նստած, էն կանգնածն էլ Զնգլիկ Պետոն չի։ Ու բոլորը լարված հետաքրքրությամբ շարունակում էին նայել դեպի Մասիսները։ Ամենից ակնապիշ նայողը արևիկն էր։ Այնպես էր կլանված, որ նրան թվում էր, թե ինքը իսկապես երկու մարդ է տեսնում Մասիսի ստորոտում։ Մեկը կրակի մոտ մի քարի նստած իր գուլպաներն է չորացնում, իսկ մյուսը կանգնած նայում է դեպի իրենց գյուղի կողմը։ Տեսեք, Պետոն կրակի մոտից շարժվեց դեպի Հակոբհ աղբյուրը, բացականչեց Մաղդեցի կինը։ Մորուքն էլ տեղից ելավ։ Աղջի, ո՞րն է Պետոն, հարցրեց բարակ ձայնով մի կին։ Չես տեսնում, գրեթե ինքնամոռաց գոչեց արևիկը։ Այ տես, չոքեց աղբյուրին և ջուր է խմում։ Ֆիդայու համար աշխարհը նեղ է, բացատրեց մի ծեր սասունցի։ Նրանք գնացին իրենց Աստծո ետևից։ Շուտով ամբողջ գյուղում տարածվեց, որ Զնգլիկ Պետոն և Մորուք Կարապետը Մարգարայի կամուրջի մոտով փախել են դեպի Պարսկաստան, Զելիմ խանի ափսնապներին միանալու։ Այդ նույն միջոցին նորակազմ կոլտնտեսության գրասենյակում ծայր էր առնում տագնապալի մի լուր, որ Մորուք Կարոն և Զնգլիկ Պետոն Արաքսին մոտենալիս
խփվել են սահմանապահների կողմից, և նրանց դիակները սայլերին դրած շուտով բերելու են թալին և ցուցադրելու են ժողովրդի առաջ իբրև դավաճանների։ Չեն սպանվել, գետն անցնելիս խեղդվել են, ուղղեց գյուղի փոստատարը գրասենյակ մտնելով։ Մեկ-երկու տարեց սասունցի անկարելի համարեցին խեղդվելը, պատճառաբանելով, թե Արաքսի ջուրը էգ է։ Մի քանիսն էլ պնդեցին, թե որց է, որովհետև Բինգյոլի սարերից է գալիս, հնարավոր է, որ խեղդված լինեն։ Երբ Արևիկը իմացավ այդ լուրը, հանգիստ պատասխանեց. Թող նրանք այդպես խոսեն, ես իմ Մասիսի ծխին կհավատամ։ Եվ իսկապես, եթե որևէ ճանապարհորդ այդ պահին անցնելիս լիներ Մասիսի լանջերով, նա անպայման կնկատեր, թե ինչպես երկու ուղևոր, մի մեծ կրակի մոտից ելնելով, այդ լեռան ստորոտով շարժվում էին դեպի Պարսկաստան։ Եվ Արևիկն իրավունք ուներ Մասիսի ծխին հավատալու։